մարդը հակղեցի է, ներսումակին մարգարիտով, ինչքան էլ որ խելացի է, չի պարծենում իմացածով, դատարկ մարդը միշտ կզնգա ծակ ու դատարկ ածեի պես, թե պետ գլխում խելք է չկա, կպահանջի որ մեզ արես, երբ հակղեցին մի օր բացվի, կյանքում մի գած կավելանա, իսկ ծակ կացան ինչ է լսվի, մեկ է մեջը բան չի մնա. Հովանես Մանեն. Բարև ձեզ սիրելի դպրոցական երեխաներ, վերջերս նշվեց Հովանես Թումանյանի ծննդյան 152 ամյակը, և ես ուզում եմ ներկայացնել և խոսել նրա ստեղծագործությունների մասին. Հովանես Թումանյանի ստեղծագործությունները իր խոսքի և մտքի միասնականությամբ դարձել է հայ ժողովրդի համար շատ սիրելի. Մեծագույն բանաստեղծն ու արձակագիրը 1893 թվականից զբաղվել է գրական աշխատանքով և հասարակական գործնեությամբ. Թումանյանի ստեղծագործությունները ժողովրդական են, որոնցում պատկերված է հայ գյուղի իրականությունը, ազգային ոգին, սովորությունները, վիշտ ուրախությունները. Թումանյանը գրել էր ստեղծագործություններ բոլորի համար, ամենափոքրերի և ամենամեծերի, պատանիների և երիտասարդների համար. Թումանյանի մանկական գրականության լավագույն ստեղծագործություններից են «Շունն ու կատուն», «Անբախտ վաճառականները», «Չարի վերջը», «Կիկոսի մահը», «Սուտլիկ ոսկանը» և այլն. Հայ գրականության արձակի լավագույն գլուխգործոցն է «Գիքորը»։ Թումանյանի առավել նշանակալից երկերից են «Աղթամարը», «Փարվանան», «Միկատի մեղրը», «Հսկան», «Աղավնավանքը», «Թագավորն ու Չարչին»։ Թումանյանը ստեղծել է նաև մի քանի պատումների հիման վրա հայկական էպոսի երրորդ գլխավոր ճյուղը, Սասունցի Դավիթ պոեմը, որը մեր հայ ժողովրդի հերոսական վիպերգության լավագույն մշակումն է։ Թումանյանի թմբկաբերդի առումը պատմական ավանդությունից է ներշնչված, որը պատմում է ազնվության և նենգության, հայրենասիրության և դավաճանության մասին։ Թումանյանը մշակել է նաև շատ ժողովրդական հայկական հեքիաթներ, որոնցից են «Տերն ու ծառան», «Ոսկու կարասը», «Քաջն ազարը»։ Թումանյանի սիրված երկերից է «Անուշ» պոեմը։ Սիրված երկերից են նաև «Լորեսի Սաքոն», «Մարոն», որտեղ պատկերված է հայ նահապետական գյուղն իր սովորություններով և իր կենցաղային հակասություններով։ Հովանես Թումանյանի ստեղծագործությունները թարգմանվել են նաև ռուսերեն և այլ ժողովուրդների լեզուներով։ Ինչպես նաև Թումանյանը ինքն էլ կատարել է թարգմանական աշխատանքներ։ Նա թարգմանել է Պուշկինի, Լերմոնտովի, Բայրոնի բանաստեղծություններն ու բալետները։ 1899 թվականին Հովանես Թումանյանի նախաձեռնությամբ ստեղծվել է Վերնատուն գրական խմբակը, Թիֆլիսում գործող հայ առաջին գրական ակումբը, որին մասնակցում էին Ավետիք Իսահակյանը, Դերենիկ Դեմիրճյանը, Լևոն Շանթը, Ղազարս Աղայանը, Պերճ Պրոշյանը, Կոմիտասը և ուրիշները։ Կարդալով Հովանես Թումանյանի ստեղծագործությունները, ժողովուրդը ճանաչեց ինքն իրեն և սիրեց Թումանյանին անսահման սիրով։ Եվ ինչպես Եղիշե Չարենցն է ասել Թումանյանի մասին. «Թումանյան, նա իրան խոսքի նահապետ, կախարդ, հրաշք, անկրկնելի հանճար, զարմանալի զարմանք»։